Բարև բոլորին, աղջիկներ ջան, մենք ունենք քարտեր, կուպոններ, քարտեր, որոնք անհապաղ պետք է ակտիվացնենք, որ օգտագործենք այդ կուպոնները և մասնակցեն խաղարկությանը, գումարային խաղարկությանը։ Հիմա ասեմ ինչպես ենք անում, մտնում եք ձեր կաբինետ, եթե անցած կատալոգի ընթացքում կատարել եք պատվեր, մինիմալը սկսած 5000 դրամից, յուրաքանչյուր 5000 դրամի համար ֆիրման մեզ տվել է 1 կտրոն և զեղչի կտրոն և խաղարկությանը մասնակցելու քարտ։ Մտնում ենք մարդուկին, այնուհետև մտնում ենք կտրոններ և քարտեր բաժինը։ Ահա, բացվում է այսպիսի տող, որտեղ նշվում է, թե քանի մենք մեզ հասանելի է 2 հատ։ Եվ այստեղից թերթելով տեսնում ենք կտրոնները, որոնք պետք է անհապաղ ակտիվացնենք մինչև ամսի 29-ը, որից հետո էլ հնարավոր չի լինի ակտիվացնել։ Հիմա տեսեք, ինձ մոտ հասանելի է 1 հատ, ակտիվացված է 0 հատ, պետք է ակտիվացնեմ կարմիրին սխմելով, ակտիվացնել, ահա, ակտիվացված է 1 հատ, սա պետք է ակտիվացված ցույց տա, որպեսզի մասնակցեք խաղարկությանը և կարողանաք օգտագործեք, օրինակ ինձ մոտ տրված է 55% տնտեսում կոսմտան կոսմետիկ ցանկացած միջոց գնելու համար։ Հաջորդ կտրոնս ակտիվացված է, սա ակտիվացված է 1 հատ, իսկ սա 40% տնտեսում է մաշկի խնամքի ցանկացած միջոց։ Ահա, ունեմ 2 հատ կտրոն, որը ձեռք եմ բերել, 2 կտրոնն էլ ակտիվացրեցի և կօգտվեմ։ Ասեմ ինչպես է կօգտվում, մտնել, ուրեմն կատարելով որևից է պատվեր, զամբյուղի մեջ ունենալով որևից է ապրանք, օրինակ, հիմա ցույց տամ ինչպես, օրինակ, զամբյուղի մեջ ունենում ենք, եսա փորձնական եմ դնում ապրանքը, մինչև զամբյուղի մեջ ապրանք չունենանք, չի թողնի, մտնենք պրոմո դաշտ, պահպանել, զամբյուղում, ահա, շարունակում ենք, սա մեր պատվերի կազմում դաշտն է, հաջորդ դաշտն ենք անցնում, պրոմո դաշտը, պրադաժից оформление заказа, հիմա մենք պրոմո ակցիա դաշտում ենք և այստեղ բացվում է կտրոններ և քարտեր, երկրորդ գունավոր տողը, բացի այս մյուս ակցիաներից, որտեղ ես ունեմ նաև LikeFaberlic, LikeFaberlic-ը, երբ որ յուրաքանչյուր կատալոգի ընթացքում դուք կատարեք մինիմալ պատվեր, 2 կատալոգ անց դուք կունենաք LikeFaberlic։ Եթե մինչև հիմա դուք անցած 2 կատալոգների ընթացքում մինիմալ պատվերներ եք ունեցել, այս կատալոգում դուք նույնպես ունեք LikeFaberlic։ Դա տալիս է 70% զեղչ ցանկացած 1 ապրանքի համար։ Իսկ կտրոններ և քարտերը մտնում ենք, բացում ենք այն կուպոնները, որ մենք ունեինք, ձեռք էինք բերել և շահել ենք այս զեղչերը, ստացել ենք այս զեղչի քարտերը, մտնում ենք ընտրել ապրանքներ բաժին և ընտրում ենք մեզ համար ցանկացած ապրանք 1 հատ։ Օրինակ, ապրանք տնտեսում բաժնից կարող եմ ես ընտրել ցանկացած իմ տան խնամքի միջոցների, սիրելի միջոցներից որևից է մեկը, որի անհրաժեշտություն այս պահին ունեմ, օրինակ, և այսպես կարող եմ գնել ցանկացած ապրանք, իհարկե 1 հատ, 55% զեղչով, ահա, այսպես կարող եք թերթել, կարդալ, կամ եթե այսպես երկար չեք ուզում թերթել, այստեղ գրում եք արտիկուլը, տվյալ ապրանքի արտիկուլը և տեսեք գազօջախի միջոցին 55% զեղչով տալիս է 790 դրամով գազօջախի հեղուկը, ու այսպես կարող եք դուք վերցնել ցանկացած միջոց, գրել արտիկուլը և ընտրել։ Այսքանը, շտապեք ակտիվացնել ձեր կուպոնները մինչև ամսի 29-ը,
Նոյեմբերի 29-ը, որից հետո այլևս հնարավոր չի լինի այն ակտիվացնել։